Մի հատ աղջիկ կա, որ Նազելի Բաղդասարյան է, ինչ է բան։ Դա հա քնում զարտում իմ անունն է տալիս եւ ազգային ժողովում եւ այստեղ ինձանով հրեցինգ է միշտ ձեռք բերել, որովհետեւ իրենց ցայք հեռուստաընկերությունում մարդ կար, որ ասում էր, մաման մշտական ասում է, թե միշտ կարճի Վարտան Ղուկասյանից, որ հրեցինգդ բարձրանա, գնաս Երևան։ Եւ այս մի հատ էլ անեկդոտ կա, որ ասում է, ինչ հարց են տալիս, ինքը Օչիլի պատմությունը գիտե։ Հիմա այս աղջիկը երբ քնի զարթնի, բացի Վարտան Ղուկասյանից ուրիշ բան չգիտի։ Բայց հիմա ուզում եմ մի քանի բան ասել այդ աղջիկա վերաբերյալ։ Ուրեմն, երբ որ ինքը ինձ ասում է, թե ես բնակարանի գումար եմ ստացել ազգային ժողովում, ինքը ստախոս է, բացարձակ սուտ է խոսում։ Չնայած դա իմ հասանելիք գումարն եղե, բայց ես այդ գումարը չեմ ստացել 4-ից 5 տարի։ Բացի դրանից, ես մի երկու բան էլ ուզում եմ իրա վերաբերյալ ասել, որ մամատ ՀՀԿ է, Հանրապետական կուսակցության անդամ է։ Դուք ՀՊ ես, այդ ո՞նց եք դուք իրար հետ այդպես հասցնում, մեկդ ՀՀԿ դառնալ, մեկդ ՀՊ դառնալ։ Հետո այդ հարստությունից որ խոսում է, պատկերացրեք, ուրեմն այս ցայգի շենքը, որ իրենք ամբողջությամբ իրենց ընտանիքով սեփականաշնորհել են, չգիտեմ ինչ են արել, եւ հիմա էլ վաճառեցին, ինչ արեցին։ Իմ ամբողջ ունեցվածքս, որ իրար գումարեմ, այդ ցայգի շենքի արդյունքի գումարի չափ չի կարող լինել, կեսու չափ է։ Եւ այդքան տները Երևաններում ու մնացած տեղերում, չնայած դա իմ ինձ սազական չէ, որ ասեմ, ամբողջ այդ ձեր ապրած կյանքը դուք քաղաքի օրը 10 անգամ ավել ինձանից գումար էիք վերցնում։ Ամենափրկիչ եկեղեցին կառուցում էի, մի օր չեկաք մտաք ասեք, թե մենք ինչ կարող ենք անել, մենք էլ ենք գյումրեցի։ Խաչը դնելու, խաչի օծման ժամանակ ինձանից տասնապատիկ անգամ դուք գումար ուզեցիք, որպեսզի ցուցադրեիք։ Եվ դրա համար ելել ես, դու խոսում ես մաքրությունից, շիտակությունից ու բանից, իսկ ինչ մնում է ժողովրդի անունից ընդհանրապես չխոսեք, որովհետև ձեզ էս քաղաքում, ձեր անվան դիմաց գրված է, թե դուք ովքեր եք։ Ձեզ որ երբ որ ձեր հետևից մի հատ հարցնեք, թե ձեզ համար ինչ են ասում, ձեզ կասեն, թե դուք ով եք։ Հիմա եկել ես, ուղարկել են, որ ասենք ինձ շարքից հանես, վրես դատական գործ հարուցել տաս, մենք այդ ամեն ինչը գիտենք։ Բայց մի բան եմ պատասխանում ձեզ։ Ասում է, ծերության ցավից արծիվը բարի ծանր տնկում էր հենված մի քարի։ Գլխավերևում մի ճանճ տժրզան, քմծի ձախ տվեց ու այսպես ասաց. «Հեյ գիտի արծիվ, ինչ օրի հասար։ Փառքը դարել է հողին հավասար։ Ես հիմա քեզնից բարձր եմ թռչում, իսկ դու հազիվ հաս ծառից ես կառչում»։ Արծիվը հազիվ գլուխը վեր բարձրացրեց ու ճանճին այսպես նա պատասխանեց. «Իսկական փառքը բարձրության մեջ չի, վեր լինես թե վար, անունի մեջ է։ Թեև ինձանից շատ ես բարձրացել, անունդ դարձյալ ճանճ է մնացել։ Նույն ճանճն ես թշվառ ու ողորմելի, ես ներքևում էլ արծիվ եմ էլի։ Քեզ այդքանը հերիք է, անունդ մնաց այդ անունը։ Ստեսություն, ինձանից հեռու։